Ոստիկանությամբ սպաներից կամ ավելի բարձրաստիճան պաշտոնյաներից կամ մեր աշխատակիցներից կմոտենան ձեզ, կանգնում եք, իջնում եք, ներկայանում եք, զեկուցում եք, որ ծառայություն ենք իրականացնում, լրիվ պատշաճ, խնդիր, պրոբլեմ ունենալու դեպքում, բոլորը տունենում եք պարոն Աղդալյանի համարը, կապ եք տալի իրան, պարոն Աղդալյան, խնդրի դեպքում մի անգամի զանգում եք ինձ, տեխնիկական խնդիր, չգիտեմ, մեքենան փչացավ, այդ ձայնային ազդանշանները փչացավ, այդ դեպքում արագ զանգում եք. Ուրեմն մեքենաները ձեր երթուղիներով չի կանգնում ընդհանրապես, այդ զապիսը անընդհատ գնում է, մեկ-մեկ հետևողական դուք ենք գնում, պետք է կանգնեք, թող մյուսը իջնի մի հատ լսի, կարողա ձենը ընթացքում իջելա կամ ինչ-որ խափանվելա կամ ինչ խնդիր ա եղել, որ տեղում շտկվի այդ հարցը. Խոսում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ են կանում կրել դիմակներ և դրանք անել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտահանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակներն անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստված դիմակներ։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը շնորհակալություն է հայտնում ձեզ հակահամաճարակային կանոնները պահպան։ Ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ են կանում կրել դիմակներ և դրանք անել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտահանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակներն անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստված դիմակներ։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը շնորհակալություն է հայտնում ձեզ հակահամաճարակային կանոնները պահպանելու համար։ Ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ են կանում կրել դիմակներ և դրանք անել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտահանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։
Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակներն անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։